Ես եկել եմ նախարարին ուղված նվերը վերցնելու, եթե կարելի է փոխանցեք, ես վերցնեմ։ Նախարար տեղյակ է։ Նախարարը ինձ է ուղարկել, ես եկել եմ նվերը վերցնելու, ես խնդրում եմ նվերը փոխանցեք, ես տանեմ նախարարին, լավ։ Իսկ այնտեղից էս եկել, ման երկելում ինչ ական։ Այսպես կարծում եմ վստահեք, որ նախարար տեղյակ է, եւ ինքը նաեւ երեք բավականին մանրամասն այս մասին խոսել է, այնպես որ ես լրացուցիչ մեկնաբանության անհրաժեշտություն այս պահին չեմ տեսնում։ Ներողություն եք քիչ նախարարությունում որպես ինչ եք աշխատում, կնախանեք։ Ես կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի խորհրդականն եմ։ Եվ ո՞նց է։ Գոհար Մամիկոնյան։ Իսկ ինչպես է նախարարը վերաբերվում այս Ես կարծում եմ, որ դուք երեք լսել եք նախարարի հարցազրույցը եւ մանրամասն տեղյակ եք նախարության եւ նախարարի դիրքորոշմանը։ Այսօր հավաքի մասը։ Նախարարը տեսնում է, որ հավաքվել են եւ ուզում են իրականացնել։ Նվերը նախարարը ընդունում է եւ որպես հավատացյալ մարդ շատ շնորհակալ է նվերից։ Որպես խորհրդականի պաշտոնե կարող եք ներկայացնել նախարարությունը փողզիջման այս դիմորդների հետ գնալու է թե ոչ։ Հարգելիս, ես նորից պետք է կրկնեմ, որ երեք նախարարը շատ մանրամասն անդրադարձել է բողոքներին եւ իրավիճակը նկարագրությունը ամբողջը պարզ է։ Եթե ուրիշ այսինքն նախարարությունում հաշվարկված էր միասնական մեկ քննության արդյունքում նման պատկեր դինելու հետեւանքը։ Նախարարությունում դա հաշվարկված է եղել եւ ներկայացվել է ամբողջ նկարագրությունը։ Եթե չեք տեսել հարցազրույցը, ես պետք է ձեզ խնդրեմ սկզբից մինչև վերջ ուշադրի լսել։ Ցնողները ասում են, որ այդ հարցազրույցի ժամանակ նախարարը ապատեղեկատվություն է տարածել, ասել է դիմորդները պայքարում են առաջին հայտի համար, բայց հիմա նրանք նշում են, որ առաջին հայտի համար չեն պայքարում, երկրորդ, երրորդ, նույնիսկ չորրորդ հայտի։ Իսկ ինչի համար ասել է գլխարկով մարդու որդին, հավանաբար Մասիս Բաբալյանի որդու մասին է խոսքը եղել, նա հերքում է։ Նախարարը ինչ որ ասել է փաստերի հիման վրա, փաստերը ներկայացված են։ Եթե կան հակափաստարկներ, ես պետք է խնդրեմ, որ դրանք ներկայացվեն նախարարի որտեվյալ պարագայում քաղաքացի խոսքը հակափաստարկ չէ։ Նախարարի աշխատակիցն ասում է, որ նախարարը փաստերի հիման վրա է ներկայացել։ Որ փաստերի։ Այդ ձեր կոնկրետ ձեր որտեղ։ Հիմա տեսեք, որ դուք ասում եք նախարարը կոնկրետ փաստերի հիման վրա, նախ նախարարը սխալվեց, ասեց իմ որդին առաջի հայտով ընդունվել։ Իմ որդին առաջի հայտով չի ընդունվել։ Իմ որդին առաջին հայտը չի ընդունվել, ընդունվել է վերջին հայտով։ Սկսենք ստեղից։ Հետո պնդեց։ Ասեց, որ այս աղմուկը բարձրացնում են, որպեսզի առիթից օգտվեն, որպեսզի իր որդին առաջին հայտով ընդունվի։ Երբևիցե այստեղ գտնվող թե դիմորդները, թե ծնողները հստակ գիտեն, որ մենք բոլորս էլ պայքարում ենք, որպեսզի որ հայտին որ չի բավարարել, դա թողնում ենք մի կողմ, բայց հաջորդ հայտին որ բավարարում է, պարտադիր ապահովի, որպեսզի այդ հայտով անցնենք։ Այսինքն մի կներեք, ես վերջացնեմ, հա՞։ Դա մեկ, երկրորդ, նախարարը չասեց, որ մենք նաև ներկայացրել ենք 46 հոգու անունով, դիմորդի անունով, ցանկ, որոնք իսկ թափուր տեղերի համար հայտ էին ներկայացել, որպեսզի մասնակցեն։ Այդ մասին ընդհանրապես չֆիքսեց, կարծես թե նշանակում է, որ իրենք արդեն դուք, այսինքն նախարարությունը բավարարել է այս քանակի մարդկանց ցանկությունը ու վերջ, իսկ այդ 46-ը խեն հստակ ֆիքսել, որ անցնեն էլ, շարունակելու են այս պայքարը, որովհետև դա ստիպված են իրենք տվյալ այդ թափուր տեղերի համար գրում։ Մարդկանց գնահատականները բավարարում է, որպեսզի իրենց հայտերի ընդունենք երկրորդ հայտով անցնեն, երրորդով, չորրորդով, ոչ թե մի հատ թափուր տեղերի ընդգրկված ցանկի մեջ ընդգրկված մասնագիտությամբ, որը ստիպված են իրենք ընտրել։ Այդ մասին ես պարոն Թամրազյանին հստակ ներկայացրել եմ եւ համապատասխան ցանկը տրամադրել, որի մասին նախարարը տվյալ ցանկի ընդհանրապես ոչինչ չասեց։ Իսկ եթե նախարարը, կրկնում եմ, ինքը ճիշտ է, ինքը եւ իրավական առումով եւ ցանկացած, ֆիքսում եմ, ճիշտ է, չէ՞։